Աննախադեպ բացահայտում հենց հիմա պայթեցնում է այս լուրը համացանցը, պարզվում է Վանեցյանի մայրը Սեդրակ Քոչարյանի, ժամանակը գրում է, հեղափոխությունից հետո շատ խոսվեց և վարչապետի շուրթերով շարունակվում է խոսվել Քոչարյանների կուտակած միլիոնների մասին, ԱԱԾ-ում անգամ քրեական գործ հարուցվեց, սակայն այդ քրեական գործը այդպես էլ որևէ հանգուցալուծում չի ստանում, փոխարենը Սեդրակ Քոչարյանը սկսեց աջուձախ դատիտալ այն մարդկանց, ովքեր խոսում էին իրենց միլիոնների մասին, բոլորը գիտեն, որ Սեդրակ Քոչարյանը եղել է Նոկիա հեռախոսների ներկրման բիզնեսի հիմնական հայատերը, տարիներ առաջ, եթե ուրիշ մեկը փորձում էր Նոկիա ներկրել, արժանանում էր դաժանճակատար, բայց շատ քչերին է հայտնի, որ այդ տարիներին Սեդրակ Քոչարյանի հեռախոսային բիզնեսում փայատերը եղել նաև ԱԱԾ նախկին տնորեն Արթուր Վանեցյանի մայրը, Մարգարիտա Ազարյանը, ով հեղափոխությունից հետո նախ նշանակվեց վարչապետի աշխատակազմի կադրերի և անձնակազմի կառավարման վարչության պետ, ապա նախագահի օգնական, բոլորը գիտեն, որ Սեդրակ Քոչարյանը եղել է Նոկիա հեռախոսների ներկրման բիզնեսի հիմնական փայատերը, բայց փաստորեն Արթուր Վանեցյանի մայրը, Մարգարիտա Ազարյանը, եւս իր փայն է ունեցել այդ բիզնեսում։ Հենց այս հանգամանքով պայմանավորված էլ թերևս Վանեցյանը առանձնապես շահագրգռված չէր կրտսեր Քոչարյանի վերաբերյալ քրեական գործերի քննության հարցում, հայտնում է ժողովուրդ օրաթերթը։ Սա Վարդանյան Արթուրն է, ով 6 տարի առաջ պատրաստվում էր սպանել Սերժ Սարգսյանին և նախագահ կարգել Սերյան Օհանյանին։ Ռուսաստանի միջոցով հնարավոր կլինի վերադարձնել ոչ միայն մեր բռնազավթված տարածքներն, այլև կարող է խոսք գնալ նույնիսկ Նախիջևանի մասին, և դա ամենևին ֆանտաստիկայի ոլորտից չէ։ Հիմա այս մարդը ազատության մեջ է և մասնակցում է Հայաստան դաշինքի կազմակերպած միջոցառումներին։ Թեև ծռերը խորը արևմտամետ քողի տակ են, իրականում նույն թատրոնի մաս են կազմում նաև նրանք, մարդ պիտի անասուն լինի, որ չհասկանա, ինչ հա տեղի ունեցել Հայաստանում։ Հետ գրություն, Հայաստանի ղեկավարին սպանել փորձելուց առաջ սա Սիրիայում #SaveKesap #թեմաների մեջ էր։ Ադրբեջանի վանդալիզմը և Սփյուռքի վրա արված ներքաղաքական խաղադրույքը։ ԱՄՆ կրոնական ազատությունների հարցերի հանձնաժողովը իր մտահոգությունն է հայտնել 44-օրյա պատերազմի հետևանքով ադրբեջանական օկուպացիայի տակ հայտնված տարածքներում հայկական պատմամշակութային հուշարձանների վրա եղած հայերեն գրությունները ջնջելու ադրբեջանի որոշման կապակցությամբ։ Հանձնաժողովը կոչ է արել ադրբեջանին զերծ մնալ այդ քայլից։ Ադրբեջանի մշակութային վանդալիզմի քաղաքականությունը նորություն չէ բացարձակապես, հետևաբար զարմանալի չէ, որ Բաքուն զառնամուխ է եղել պատերազմով օկուպացիայի տարածքներում մշակութային վանդալիզմի իրականացմանը, փորձելով ջնջել հայկական հետքը։ Այստեղ անկասկած է միջազգային հանրության միջամտության կարևորությունը, քանի որ այլ կերպ հնարավոր չի լինել կանգնեցնել Ադրբեջանին։ Այդ համատեքստում ԱՄՆ կրոնական ազատությունների հանձնաժողովի դիրքորոշումը արժեքավոր է, սակայն անկասկած անբավարար։ Միաժամանակ անկասկած է, որ այդ դիրքորոշումները բավարար աստիճանի բերելու և դրանցով Ադրբեջանի վրա ճնշման ալիք ձևավորելու համար պետք է Հայաստանի մեծ աշխատանքը, որն էլ իր հերթին թերևս պետք է ներգրավի հայկական Սփյուռքի մասնավորապես ամերիկահայ կազմակերպությունների կարողությունը։ Անկասկած է, որ այդ հարցում ԱՄՆ դիրքորոշումը կունենա վճռորոշ ազդեցություն։ Կա այդպիսի դիրքորոշում ստանալու հնարավորություն, թե ոչ։ Այստեղ կա երկու հանգամանք, դեռևս 2019 թվականի վերջին հայտնի դարձավ, որ Հայաստանը միանում է կրոնական ազատությունների դաշին, որ նախաձեռնել էր Դոնալդ Թրամփի վարչակազմը։ Թրամփի նպատակը իհարկե այդ կերպ Չինաստանի հանդեպ ևս մի գործիք ձևավորելն էր, որով հարկ եղած դեպքում փորձ կարվեր ճնշել Պեկինին ույգուրական հարցով, մյուս կողմից, սակայն այդ պլատֆորմը ուներ այնպիսի կառուցվածք, որ դրան անդամակցած երկրները կարող էին բարձրաձայնել իրենց ուզող հարցերը։ Կա արդյոք այդ հարթակն այժմ և արդյոք դրա վրա ուշադրություն դարձնում է Բայդենի վարչակազմը։ Երևանը հիշում է այդ հարթակի մասին և դիտարկում է այնտեղ գործելու հնարավորություն։ Սրանից զատ, սակայն երկրորդ հանգամանքը հենց այն է, որ կա ԱՄՆ կրոնական ազատությունների հանձնաժողովի դիրքորոշում և պետք է աշխատել դրա ընդլայնման ուղղությամբ։ Կա Միացյալ Նահանգներում այդ աշխատանքի պատրաստակամություն այն կառույցներում, որոնք ունեն լոբիստական աշխատանքի մեծ փորձ, հատկապես այս օրերին հայ-թուրքական կարգավորման գործընթացի վերաբերյալ գնահատականների համատեքստում շատ է խոսվում այն մասին, թե Հայաստանը հրաժարվում է ցեղասպանության ճանաչումից։ Իհարկե, այդ խոսակցությունը ծավալող ուժերը չեն ներկայացնում Հայաստանի հրաժարման որևէ առարկայական փաստարկ, այդուհանդերձ խոսակցությունը ծավալվում է ակնհայտորեն կառուցված լինելով ոչ թե քաղաքական փաստարկների, այլ քարոշչական հայական հաշվարկների վրա, հայրենասիրական շահարկումների և խաղարկումների վրա, որոնք միտված են նաև Սփյուռքյան շրջանակներին, իսկ այդ շրջանակներում այդ օրինակ թեմայի վերաբերյալ օբյեկտիվ զգայականությունը միանգամայն պարզ է և հայտնի, միևնույն ժամանակ սա հենց պետական ազգային հարցերի տեսանկյունից ռացիոնալացման կարիք ունեցող խնդիրներից մեկն է, թե ինչպես է բաշխվում Սփյուռքյան ներուժը Հայաստանի համար կարևոր օրակարգային հարցերի առնչությամբ։ Այդ կապակցությամբ, եթե օրինակ այդ ներուժը անցնող ավելի քան քառորդ դարի ընթացքում առարկայորեն ծառայեցվեր Հայաստանի և
Արցախի համար օրակարգային հրատապ ծավալվող մարտահրավերների առավել հասցեական չեզոքացմանը կամ կառավարելիության բարձրացմանը, ապա Հայաստանի եւ Արցախի շուրջ աշխարհակաղակական զարգացումների դրամաբանությունը կարող էր լինել որոշակիորեն այլ եւ հետեւաբար կարող էր նաեւ իրադարձությունների ընթացքը տանել բոլորովին այլ ուղղությամբ։ Սակայն դրա փոխարեն Հայաստանի քաղաքական մեծամասնությունը որդեգրեց ոչ թե այդ հարցում Սփյուռքի կառույցների հետ անկեղծ խոսակցության եւ նրանց Հայաստանի եւ Արցախի համար առավել առարկայական հարցերի դաշտ բերելու քաղաքականություն, այլ Սփյուռքում եղած օբյեկտիվ զգայականությունը ներքին քաղաքական նկատառումներով բավարարելու մոտեցում, ինչի հետևանքը եղավ ճանաչման քաղաքականության վերաբերյալ պաթոսը, ինչն իրականում դույզնից չբարձրացրեց Հայաստանի եւ Արցախի անվտանգությունը, ահա այս իմաստով հարցի առաջանում, այդ թվում ցեղասպանության ճանաչումից հրաժարվելու թեման շահարկող ուժերը, որ Սերտ և անմիջական կապ ունեն Սփյուռքյան կառույցների հետ, պատրաստ են այդ կապը ծառայեցնել առավել առարկայական, այս պահին առավել հրատապ խնդիրների լուծման գործին, մասնավորապես Ադրբեջանի վարած մշակութային վանդալիզմի կամ մշակութային ցեղասպանության դեմ միջազգային ազդեցիկ ալիք ձևավորելուն, անկախ ներքաղաքական տարաձայնություններից առաջարկելով իրենց այդ ծառայությունը պետությանն ու այդպիսով պատասխանատվության առաջ դնելով քաղաքական իշխանություններին, թե Հայաստանի, թե Արցախի, թե առավել նախընտրելի է ներքաղաքական նկատառումներով զգայական խաղադրույքը շարունակել։ Բաքուն մերժում է Մինսկի խումբը, Ֆրանսիան մտածել է այլ ձևաչափ, Երևանը պետք է շահագրգռված լինի, որ այն հաջողի։ Ազատություն ռադիոկայանը որոշ մանրամասները հրապարակել Հայաստանի, Ադրբեջանի, Ֆրանսիայի առաջնորդների և Եվրոպական խորհրդի նախագահի միջև կայացած տեսակոնֆերանսից։ Զրույցի ընթացքում Շարլ Միշելն ու Էմանուել Մակրոնը վերահաստատել են իրենց լիակատար հանձնառությունը Հայաստանի և Ադրբեջանի միջև լարվածության նվազեցման ուղղված ջանքերին։ Լրատվամիջոցին հայտնել է Բրյուսելի բարձրաստիճան պաշտոնյաներից մեկը, հավելելով, որ Եվրամիությունը մնում է հավատարիմ շարունակելու աշխատանքը բոլոր կողմերի հետ կայուն, բարգավաճ և անվտանգ հարավային Կովկաս կառուցելու ուղղությամբ։ Անդրադառնալով զրույցի բովանդակությանը, եվրոպացի դիվանագետը նշել է, որ ղեկավարները հիմնվել են այն առաջընթացի վրա, որ արձանագրվել է դեկտեմբերին Բրյուսելում կայացած հանդիպումից հետո, մասնավորապես գերիների վերջին ազատ արձակման անհետ գործնային գտնելու շուրջ համատեղ ջանքերի, ինչպես նաև երկաթուղու առաջիկա վերագործարկման վրա։ Նշվում է, որ կողմերը քննարկել են տարբեր ոլորտներ, որտեղ Եվրամիությունը կարող է օգնություն տրամադրել։ Բրյուսելը մասնավորապես առաջարկում է աջակցություն մարդասիրական ջանքերին բոլոր ձերբակալվածներին առագորեն ազատ արձակելու և անհետ գործների ճակատագիրը պարզելու ուղղությամբ, ինչպես նաև օգնություն ականաձերծման աշխատանքներին փորձագիտական խորհրդատվության, ֆինանսական աջակցության և հավելյալ միջոցներ ներգրավելու միջոցով։ Բացի այդ, Եվրամիությունը պատրաստակամություն է հայտնում խորհրդատվության աջակցություն տրամադրել հաղորդակցության միջոցների կառուցման և դրանց աջակցելու համար, միաժամանակ ընդգծում, որ դրանք պետք է լիարժեքորեն հարգեն երկու երկրների ինքնիշխանությունը, առաջարկում է նաև տեխնիկական աջակցություն նպաստելու, որ հավելյալ տեսանելի քայլեր կատարվեն տեղում լարվածությունը թույլատրելու ուղղությամբ սահմանի դելիմիտացիայի և դեմարկացիայի գործընթացի համատեքստում։ Երևանի մամուլի ակումբի նախագահ քաղաքական վերլուծաբան Բորիս Նավասարդյանի կարծիքով վերնշված ֆորմատը որոշակիորեն փոխարինում է Մինսկի խմբին, քանի որ Մինսկի խմբի մանդատն այսօր մերժվում է Բաքվի կողմից, համանախագահները փորձում են գտնել դրա այլ ընտրանքը, քանի որ այդ մանդատով ոչ թված չէ, ավելի ճկուն կարող է լինել հարցադրումների և քննարկումների բովանդակության առումով, այդ ուղղությամբ իր ջանքերն է գործադրում Ռուսաստանը, ԱՄՆ-ն կարծես թե առայժմ որևէ բան չի առաջարկում, բայց Ֆրանսիան վերջին ժամանակահատվածում շատ ակտիվ է և այդ ակտիվությունը նկատելի էր 2020 թվականի հուլիսյան դեպքերից, այնպես որ այստեղ Ֆրանսիայի նախաձեռնությունը և իր կողմից Եվրամիության հեղինակությունն օգտագործելը պայմանավորված է նրանով, որ Մինսկի խմբի գործունեության ժամանակավոր կամ վերջնական սառեցման պայմաններում ինքը կարողանա հարցերը դնել այլ ձևաչափերում, առաջին լրատվականի հետ զրույցում ասաց նա։ Ըստ Նավասարդյանի, այն նույն հարցերը, որ պետք է քննարկեր Մինսկի խումբը, սահմանների ճշգրտումը, հաղորդակցությունների բացումը, Արցախահայության ապագան քննարկման առարկա կդառնան այս մի ձևաչափում։ Դիտարկմանը թեփաստորեն Ռուսաստանը դուրս է մնում այդ ձևաչափից և արդյոք դա հետագայի համար խնդրահարույց չի լինի։ Մեր զրուցակիցը պատասխանեց, Ռուսաստանի բացակայությունը շատ հստակ պատճառներ ունի, Ռուսաստանը համարում է, որ իր շահերի հետ կապված հարցերը ինքը լուծում է այլ ձևաչափերով և այնտեղի օրակարգը կարող է և տարբերվել այս օրակարգից։ Բնականաբար ձևաչափերի միջև վաղ թե ուշ լինելու է ակնհայտ մրցակցություն, առայժմ այդ մրցակցությունը չկա, որովհետև Ռուսաստանն իր ազդեցությամբ և կշռով ունի բացահայտ առավելություն, բայց հաշվի առնելով, որ և Հայաստանը և Ադրբեջանը ունեն Ռուսաստանից անկախ հետաքրքրություններ Եվրամիության և Եվրամիության անդամ երկրների հետ փոխգործակցության առումով, ամեն դեպքում մասնակցելու են և չեն մերժելու նաև այս այլընտրանքային ձևաչափը։
Բորիս Նավասարդյանի խոսքերով բովանդակությանի որակարգի առումով այս ձևաչափն ունի որոշակի առավելություններ, քանի որ ռուսական կողմի ներգրավվածությունը հիմնականում հենվում է Ռուսաստանի նեղ պետական շահերի վրա, այստեղ բացի Եվրամիության և Ֆրանսիայի շահերից մեծ նշանակություն է տրվում նաև տարածաշրջանում կայունություն և խաղաղություն հաստատելուն, այստեղ Հայաստանի և Ադրբեջանի շահերի համադրման խնդիրն ավելի լավ լուծում կարող է գտնել և դրանով կարևոր է այս ձևաչափը, Երևանը պետք է շահագրգռված լինի, որ այն հաջողի եզրափակեցնա։